շատ է, թե մենք չենք լսում իրա տնքոցն ու ցավը, էլի։ Բայց ինքն էլ բնության ստեղծած բան է, էլի։ Իսկ մենք ինչու՞ չեք մտածում, որ այս խեղճին մենք ազատում ենք այդ տառապանքից։ Ինչի՞ չենք մտածում։ Այս ուռուցքներով, այս ծակերով։ Քաղաքապետարանն ազատում է ծառերին տառապանքներից։ Մայրաքաղաքում շարունակվում են ծառահատումները, որը բնապահպանները Երևանի կանաչ տարածքի սպանդ են անվանում։ Եթե ծառի վրա կա խոցեր, այս ուռուցքները, այդ ծառը չեն պահում, պետք է հատ։ Եթե ծառը տձևա մի կողմի վրա է թեքված եւ ունի այնպիսի վերքեր, որտեղից հոսքալին, նորից այդ ծառը չեն պահում։ Սայատ Նովա փողոցի վերջնամասում արդեն 50 մարատերև թեղիներ են կտրել։ Տեղը տնկել Հոլանդիայից ներկրված 10-ից 15 տարեկան գնդաձև սոսիներ։ Մոտ արդեն այսպես գունդական։ Շատ բնապահպանների պնդմամբ Երևանում ոչնչացնում են արդեն կանաչած ծառերը։ Քաղաքապետարանի մասնագետների հավաստմամբ ոչ լոտ ծառեր են հատում, առողջներին ձեռք չեն տալիս։ Շիրոտ, ոչ լոտ, բլոճոտ, այն որ շիրա է թափվում, այդ թեղի կոչվածը այդ ծառերն են։ Մնացած որևիցե ծառի մեր կազմակերպությունը Երևանի քաղաքապետարանը չի կպել, չի պատրաստվում կպել։ Բնապահպանները հորդորում են մեկ անգամ ևս ուսումնասիրել Հայաստանի կլիման։ Մեզ անհրաժեշտ են սաղարթախի ծառեր։ Գնդաձև սոսին ինքը իր չափերով հարմար չի մեր քաղաքի եւ մեր կլիմայական պայմանների համար։ Սաղարթը շատ փոքր է, որ չի կարող ահովել երևանյան կլիմայի շոկ ամառվա մեղմացումը եւ չի կարող ապահովել Երևան քաղաքի կենսաբազմազանության խնդիրները, դրանք մասնավորապես թռչունների բներն են։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոակի տնօրենը դժգոհում է։ Հեռուստաեթերներով մասնագետներ չեն խոսում, մանիպուլացնում են իրականությունը։ Չլսել այդ ճակերտավոր մասնագետներ, գիտեք, մարդիկ են խոսում, ովքեր մի օր իրավաբան են, մի օր տրանսպորտի մասնագետ են, հիմա էլ պարզվում է այսօր դարել են բուսաբան։ Իմ դարդը երևանցիներն են, որ ստրեսի են ենթարկվում այդ անգրագետների ուրեմն մանիպուլյացիաներից, հենց կարա այս բարերով էլ եթեր տալ։ Բեգոյանի խոսքով լավագույն գիտնականներն ու մասնագետներն են որոշել, որտեղ ինչ ծառ տնկել։ Այդ խորհուրդն է որոշել ամենաառաջադեմ գիտնականներից կազմված, թե որ փողոցը ինչ ծառով փոխարի։ Բնապահպան Սիլվա Ադամյանը չի թաքցնում զարմանքը։ Պահանջում է հրապարակել ցուցակ, թե այդ որ լավագույն մասնագետ բնապահպաններն են աջակցել ծառահատման ծրագրին։ Ինքը վստահ է, որ գիտնականների հետ չեն էլ խորհրդակցել։ Կարելի այդպես անել, առանց հասկանալու, թե դու ինչ ես անում, եւ ասելու մենք բնապահպանների հետ ենք խոսել։ Կասեք թող հրապարակի այդ եւ մասնագետների, փորձագետների, եւ այն բնապահպանների անունները, որոնք ստորագրել են դրատակ, որ մենք էլ իմանանք ով ով է։ Ծրագրով նախատեսված է 600-ից 700 ծառ կտրել, տեղը նորը տնկել։ Արմեն Բեգոյանը վստահ է, որ նոր ծառերը արդեն այս տարի կհարստացնեն մայրաքաղաքը թթվածնով։ Թթվածնով կապահովեն հենց այս տարվանից, իրականում լավ բան է արվում։ Իրականում բերվում է շատ մեծ արժեք ունեցող ծառեր, որը Երևանը չի տեսել։ Չտեսնված ծառատունքի համար քաղաքապետարանը 150 միլիոն դրամ է հատկացրել, եւս 10-ից 20 միլիոն դրամ էլ հատկացրել է լանդշաֆտային ձևավորումների համար։ Զարուհի Սահակյան, Հերիք Համազասպյան, Հայլուր։